Առաջինը, որ օրհասական է Արցախում ուրեմն վիճակը եւ նույնիսկ բանը հասելա նրան այն բանկրոտ սցենարին, որ պիտի դուրս գան, հա? Միգուցե առաջիկայում դեպքերի զարգացումը այնպես գնա, որ պիտի դուրս գան արցախցիները, հա, Ալիևի ճնշումները ընդհուպ միջև ռազմական գործողություններ եւ խաղաղապահները կարող են այդ ամեն ինչը չկանխել։ Այսպիսի խոսակցություններ կա, չգիտեմ, լսել եք թե չէ, այսպիսի խոսակցություններ կա։ Ես մի տրամաբանական հարց եմ բարձրացնում, հա, եթե այդքան օրհասական է վիճակը, առանձին մակարդակով, որ երեխաները քաղցում են, հիվանդներին բժշկություն չկա, հղիներին սպառնում է ուրեմն բարդություններ, որովհետև լիքը բաներ, դա դուք գիտեք, դրան չեմ անդրադառնում, շատ ավելի գլոբալ եմ մոտենում հարցին։ Եթե այդքան օրհասական է, որ հեսա այսօր վաղը Արցախը կորցնելու վտանգի առաջ են կանգնած, կորցնելու նկատի ունեմ արցախցին, այլևս Արցախը կորցնելու, իր տունը կորցնելու վտանգի առաջ է կանգնած, ենթադրենք այդպիսի բան կա, էլի ես գալիս եմ այդ մտքին, բա որ այդ աստիճան օրհասական, այսինքն բանը հասել է Արցախի լուծարելուն, հա, բանը դրան է հասել, ժողովուրդ ջան, արցախցիները եւ արցախյան իշխանությունները ինչու չեն այդ խայտառակությունը, այդ կատարյալ բանկրոտը թողնում Սամվել Բաբայանի վրա։ Սամվել Բաբայանը չէ, որ ասում է, տվեք եւ ես հարցերը լուծեմ։ Եթե դուք մի հիմնարկի ղեկավար եք, որտեղ արդեն հիմնարկը լուծարման շեմին է, միգուցե ձեր սեղանին արդեն հիմնարկի լուծարման փաստաթուղթն է, դուք տնորենն եք այդ հիմնարկի, դուք հասկանում եք, որ վաղը այլևս այդ հիմնարկը գոյություն չունի, դուք էլ տնորեն չեք, ինչու օրինակ մեկ ցեխի վարիչի ենթադրեն, կամ ինչու չեք նրան հանձնում ձեր աթոռը, եթե դուք վստահ եք, որ հիմնարկը լուծարման եզրին է, եւ դուք գիտեք, որ արդեն լուծարվել է, վաղը արդեն վերջ, դուք վաղը այլևս փախստական եք, վաղը այլևս չուչկա այդ հիմնարկը, դուք տնորեն չեք, ու ձեզանից ինչ-որ մեկը ասում է, այդ հիմնարկը տուր, ես հեսա տես ինչ եմ անում, ինչու չեք տալիս, մի պատասխան, ես տրամաբանական, հա, խելքին մոտիկ մի պատասխան կարող եմ տալ, որ այդ հիմնարկը լուծարման եզրին չի, դուք բան գիտեք, որ մենք չգիտենք, դուք մեզ առավոտի ծիրիկուն թմկահարում եք մի սարսափելի վիճակ, որ հա, հայ, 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 հեսա, հեսա, արհավիրք ա լինելու, բայց միևնույն ժամանակ ձեզ պահում եք այնպես, կարծեք ամեն ինչ դեռ առջևում ա, սա մի ուրեմն եզրահանգում, մի հարցադրում եւ այդ հարցադրման պատասխան, ուրեմն ժողովուրդ, հարգելի արցախահայություն, հարգելի արցախցիներ եւ հարգելի հատկապես արցախյան իշխանություններ, դուք խափում եք մի բան, ուրեմն մի բան այն չի, դուք բան գիտեք, որ մենք չգիտենք, բնականաբար արցախցիները, շարքային քաղաքացիները չեն կարող տիրապետել կուլիսներում եղած պրոցեսներին, ուրեմն վերևներում ձեզ խափում են, ուրեմն դուք վերևներից պատասխան պահանջեք, ասեք, բա որ այդքան վատ է, ես սրա մասին նախկինում էլ եմ ասել, ինչ ունեք կորցնելու, եթե Բաբայանին տալիս եք իշխանություն, ինչ եք կորցնում, եթե ամեն ինչ այդքան վատ է, ինչ ունեք էլ կորցնելու, փաստորեն ահագին բան կա կորցնելու Բաբայանին իշխանություն տալով, սա այսպես, խնդրում եմ մտորեք այս հարցի շուրջ, եւ հատկապես Արցախի իշխանություններ կամ Արցախից այդ մեսիջները, որ ուղարկում եք, այդ մեսիջներին ես այդպիսի հարց եմ տալիս, մի բան գիտեք չեք ասում, մի բան գիտեք չեք ասում, ասում եք ուրիշ բան, որը մենք միամտաբար պիտի հալած յուղի տեղ ընդունենք, մենք նկատի ունեմ շարքային քաղաքացիներս, թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում, մի բան գիտեք չեք ասում, ժողովուրդ, ձեր պահվածքը չի տրա ռացիոնալ բացատրություն, չի գտնում այսօր եկուց Արցախը լուծարելու, Արցախը վերջնականապես կորցնելու ձեր ուրեմն
աղմուկ աղաղակի ձեր կոչերի հետ չի բռնում ձեր վարքագիծը։ Սա մեկ, երկրորդ։ Միշտ ասել եմ, շատերի գլխում դա չի տեղավորվում, բայց միշտ ասել եմ, որ Արցախի հարցը դա պրոռուսական լուծումով է լինելու մեզ համար, այսպես ասած, լավագույնս շահավետ, Հայաստանի անկախության հարցը դա Ռուսաստանից անկախանալու հարց է, հետևաբար, երբ խոսում ենք Հայաստանի անկախության մասին, պետք է դիտարկենք Ռուսաստանից հեռանալու, Ռուսաստանի հետ որոշակի կոշտ վերաբերմունք դրսևորելու, եթե նույնիսկ այսպես ծայրահեղացնեմ, կոպիտ ասեմ, հակառ ռուսաստանյան քաղաքականության մեջ, հա, այս երկուսը միշտ ասել եմ իրար հակոտնյային։ Եվ երբ խոսք են գնում Հայաստանի անկախության մասին, ես իհարկե պնդում եմ, անընդհատ ասում եմ, որ մի խոսքով Ռուսաստանից պետք է անկախանալ եւ Ռուսաստանը պիտի իր չափերը ճանաչի։ Եվ որ խոսք է գնում Արցախի մասին, ես ասում եմ, ընկերներ, առանց Ռուսաստանի այդ հարցի լավ լուծում ես չեմ պատկերացնում։ Չեմ պատկերացնում։ Էդ է իմ երևակայությունն այդքան է։ Բայց իմ երևակայությունը ինձ թույլ է տալիս այս երկու առաջին հայացքից կամ ըստ էության ենթադրենք հակասական մոտեցումը մի գլխի մեջ տեղավորվել։ Ես այդ պատկերացնում եմ, հա։ Եվ հիմա եկեք խոսենք երկրորդ շատ կարևոր մի իրադարձության մասին, դա Ռուսաստանի արտգործնախարարության մի չինովնիկ հարցազրույց է տվել, որտեղ ասել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը արևմտյան հովանու ներքո հաշտության գնալու այդ պայմանագիր ստորագրելու հարցում շտապում են, հապճեպ են անում։ Եվ այնտեղ ասում է, որ դա չի բերելու տարածաշրջանում խաղաղություն, եւ այսինքն դեռ պատերազմ է լինելու, եթե այդպես հապճեպ ստորագրեք, վերջ առաջ նորից պատերազմ է լինելու։ Սա շատ կարևոր, շատ կարևոր ուղերձ է, մեսիջա, եւ ուզում եմ այս ուղերձը մի փոքր ճակերտները բացենք։ Նախ խոսքը չի ասում օրինակ Լավրովը, խոսքը չի ասում նույնիսկ Զախարովան, Մամլոխոստակը, խոսքը ասում է ինչ որ բաժնի պետ, որը զբաղվում է մեր տարածաշրջանային կոնֆլիկտով կամ տարածաշրջանային հարցերով։ Սա նշանակում է, որ Ռուսաստանը ուղերձ է հղում շատ վտանգավոր միջազգային դիվանագիտության, ուրեմն միջազգային օրենքների առումով շատ վտանգավոր, եւ այս խոսքը մեսիջը տալիս է մի այնպիսի պաշտոնյայի ցածրակարգ, որ լսողը լսի, բայց առանձնակի մեղադրանք չկարողանա հղի, ասենք, Լավրովին կամ Ռուսաստանի արտգործնախարարությանը։ Իսկ ինչ է ասում Ռուսաստանը այս չինովնիկի բերանով, ասում է, որ պատերազմ է լինելու, եթե հիմա արեցիք ոնց որոշել եք, պատերազմ է լինելու, սպառնում է պատերազմով տարածաշրջանում, հիմա չէ, առհասարակ հետագայում, ասում է, եթե հիմա որոշեցիք անել այնպես, ինչպես անում եք, ես ձեր գլխին սև օր եմ բերելու, ես շան լապ եմ թափելու ձեր գլխին, եթե դուք հիմա դա արեցիք։ Իսկ հիմա եկեք տենենք ինչ է արվում։ Արվում է 100%-ով Ադրբեջանի պահանջներին համահունչ, կամ 99%-ով Ադրբեջանի պահանջներին համահունչ մի պրոցես է գնում, մի պայմանավորվածություն է, որտեղ ըստ էության այնպես չի, որ որևիցե տես լուրջ հայամետ բանկա, դա Ադրբեջանի ուզածն է ծայրից ծայր։ Հետևաբար, եթե Ռուսաստանը սպառնում է պատերազմով հետագայում, այսօրվա ձեռք բերածին է վայիս լինելու։ Ու ենթադրում եմ, որ Ադրբեջանի, այսինքն Ռուսաստանն ասում է, այդ ինչ որ Ադրբեջան այսօր ձեռք է բերում, դուք էլ հանձնում եք, ուժի սպառնալիքի տակ զիջում եք, գնում եք խաղաղության, ես այդ ամեն ինչի դեմ վաղը դուրս եմ գալու պատերազմով։ Կոպիտ ասած, իմ մեկնաբանությամբ, Ռուսաստանը սպառնում է, որ վաղը լինելու է ռևանշ, իր շահերը ստեղ ինքը պատերազմով հետ է բերել, եթե այսօր հաշվի չառան իր շահերը, եթե այսօր մոռացան իր գոյությունը, եթե այնպես արեցին, որ իր խաղապահը դուրս եկավ Արցախից, ինքը վաղը պատերազմով է սպառնում,
Սա դիվանագիտական լեզու է, հասկանում եք, դիվանագիտական խոսք է, եւ այս խոսքը թարգմանել է պետք։ Ու այդ թարգմանությունը որոշ չափով, չգիտեմ, իմ հոգուն հարազատ է, որովհետեւ վաղը ինչ պետք է սպառնա Ռուսաստանը Հայաստանին, ինչ պատերազմով։ Այսինքն ինչ պետք է ասի, ասի պատերազմով վերցնելու եմ Սյունիքը, ենթադրենք։ Եթե այսօր Սյունիքը մնաց Հայաստանի կազմում, Ռուսաստանը շատ ավելի փափուկ ձևեր ունի, այսօր էլ հյուպատոսություն է բացում, Մեղրի Բերանով էլ իր FSB-ն կանգնած է, Ռուսաստանը առանձնակի մեծ կորցնելիք չունի, եւ նա այս սպառնալիքը կարա կոնկրետ Հայաստանին հղի, եթե Հայաստանի հետ է կապված, ինքը սպառնալիքը հղում է արևմուտքին, Հայաստանին եւ Ադրբեջանին, բոլորին, իսկ այս ամբողջ թնջուկի մեջ շահող կողմը Ադրբեջանը, արևմուտքի է տեղած բարեկամությամբ։ Ըստ երևույթին, ուրեմն սա էլ էսպես, այսինքն էլի վերադարձանք առաջին հարցին, այդ ինչ գիտեն, որ մենք չգիտենք, չգիտեմ, բայց Ռուսաստանը սպառնում է, պատերազմով է սպառնում, տարածաշրջանը ասում է հանգիստ չեմ թողնելու, իսկ տարածաշրջանը եկեք չմոռանանք, դա ոչ միայն Պուճուրիկ Հայաստանն է, այլև էներգակիրներով, Ռուսաստանի հետ սահմանով, ազգային փոքրամասնություններով, տարբեր-տարբեր լեցուն Ադրբեջանն է, Իրանի հետ հսկայական սահմանով Ադրբեջանն է, ու եթե այստեղ լինելու է պատերազմ, պատերազմի սպառնալիք, ապա ամենայն հավանականությամբ դա գնում է Ադրբեջանի դեմ ռևանշի սպառնալիք, ում կողմից, հենց նույն Արցախյան պաշտպանության բանակի կողմից, որ այսօր կարող է լուլուդուցարվի, վաղը վերաձևավորվի եւ այլ եւ այլն, ես էլ այսպես, եւ երրորդը, այսինքն տեսեք, որտեղ Արցախից են ինձ հարց տալի, Արցախյան թեման է քննարկվում, ես չեմ կարող չդիտարկել դա ռուսական շահի, ուրեմն կամ ռուսական հովանու ներքո, դրա դրական լուծումը, Արցախի հարցի դրական լուծումը, ես չեմ կարող ռուսական շահերից դուրս դիտարկել, չեմ կարող, այդպես եմ պատկերացնում, եւ վերջին շատ հին խոսք կա, բայց հաճախ էլի կրկնում են, դա Պուտինին արտահայտությունն է, որ Արցախը Ադրբեջանի անկախտելի մասն է, դա Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է եւ այլն։ Պուտինը եւ ոչ միայն Պուտինը բազմաթիվ անգամներ ասել են, որ ասենք, չգիտեմ, Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն են ճանաչե, պատերազմից օրեր առաջ ասում էին, որ ոչ մի պատերազմ էլ չի լինելու եւ այլ եւ այլն։ Ասենք մի բան ասում են, բայց բոլորովին հակառակ բան անում են, սա մեկ, երկրորդ, հարգելի վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ եւ այլն, Պուտինը աչքիս լուսը չի, դուք բոլորդ գիտեք ու շատ լավ գիտեք, բայց ես ավելի շատ, ուրեմն, դեմ եմ ու ատում եմ, երբ որ մարդը ինքն իրեն ինքս զինքը շլանգի տեղա դնում, երբ որ մարդը սկսում է սպեկուլացնել ինչ որ մի հատ փաստ, կապ չունի դա ինչ փաստ է, եւ վերջում եկեք վերադառնանք էլի Պուտինի այդ խոսքին, դրեք այդ խոսքը ծայրից ծայր լսեք, Պուտինը տենց բան է ասում եւ ի՞նչ է դրա կոնտեքստը, դրա իմաստը, վերջին հաշվով դա նույնպես դիվանագիտական խոսք է, Պուտինի խոսքը ներկայացնում եմ, մեջբերում եմ ամբողջությամբ, Պուտինն ասում է, եթե, ուշադիր, եթե, ապա, հիշեք ձեր մաթեմատիկայի դասերը, այդ դոդեր, այդ տրամաբանությունից ռացիոնալ մտածեք, ցելակերպից թոփալ, հեղինակություն վայելոք, ժողովրդին մոլորեցնող բաներ, ասա, պոզավոր այծեր, Պուտինն ասում է, եթե Հայաստանը չի ճանաչում Ղարաբաղի անկախությունը, ապա միջազգային բոլոր օրենքներով Ղարաբաղը Ադրբեջանի անկախտելի մասն է, լսակ ինչ ասում, ասում է, եթե Հայաստանը չի ճանաչում Ղարաբաղի անկախությունը, ուրեմն, ապա Ղարաբաղը Ադրբեջանի անկախտելի մասն է, սրանով ակնարկ է անում, որ եթե Հայաստանը դուրս է գալի այդ կոնֆլիկտից, մենք չենք կարող ուրիշի ձեռներով Ղարաբաղի հարց լուծենք, իսկ Ղարաբաղի հարցը դա Ադրբեջանին ճնշելն է եւ այլ եւ այլն։ Խիեմ սրան անընդհատ, որովհետեւ սա շատ կարեւոր է, այս ինչ մեսիջա հղել, ու այս մեսիջը ուժի մեջ է,
Ես չեմ ասում թող Հայաստանը ճանաչի Ղարաբաղի անկախությունը։ Ճիշտ հակառակը, ես ասում եմ Հայաստանը թող միակողմանի դուրս գա այդ պատերազմից։ Ռուսին Ղարաբաղապետ թող պահի։ Ես սենց եմ ասում Հայաստանի կողմից, բայց հիմա Արցախի կողմից եմ նայում հարցին։ Արցախի կողմից երբ որ նայում ենք, ինչ է ասում Պուտինը։ Պուտինը ասում ախպեր, մի բան արեք Հայաստանին պահեք իմ ուղեծում, մի բան արեք Հայաստանին պահեք կոնֆլիկտի մեջ, մի բան արեք թող Հայաստանի ձեռքով այդ ճնշումը բանացնենք Ադրբեջանի վրա։ Չէ, մի բան չենք անի։ Մի բան չենք անի։ Մտի դու ինքդ քո զորքով հենա արդեն։ Այս 30 տարի պայքարել ես, որ մտնես Ղարաբաղ, հենա մտել ես։ Գնա արա ինչ որ պիտի անես։ Ոնց որ անում ես Ուկրաինայում, Դոնբասում։ Վերջ։ Մենք էլ ես ենք ասում։ Հերիք էլա բոլ եղավ, դու լավամարդ լինես Թուրքիայի հետ, առևտուր անես, մեզ էլ քցես Շամբերան։ Ոչ։ Հասկանում եք։ Բայց Պուտինը, Լավրովը, մյուսը, ինչքան էլ նույնիսկ եթե առանձին վերցրած վերցնում հայտարարեն, վերցնեն հայտարեն, թե Ղարաբաղը Ադրբեջանա եւ վերջ, նրանք խորապես համոզված են, որ Ղարաբաղը Ռուսաստանինն է, ավելին Ադրբեջանը պիտի լինի ռուսական ազդեցության ուղեծում։ Եվ եթե Թուրքիան կհեռվանա արևմուտքից, կմիանա Դաշնակից, կդառնա Ռուսաստանին, ապա Թուրքիայի հետ տիրություն կանեն Ադրբեջանում եւ նույնիսկ Միջին Ասիայում։ Բայց եթե Թուրքիան չհեռացավ, իսկ Թուրքիան, հա, Էրդողանը փոխվեց, ենթադրենք, մի 5 տարի հետո, կամ 10 տարի հետո, կամ 2 տարի հետո, սատկեց, անցավ, գնաց, ի՞նչա լինելու։ Թուրքիան մնալու է Ռուսաստանի հետ Դաշնակից, ինչքան էլ նրանք համաձայնություններ ձեռք բերեն, Ռուսաստանին պետք է լինելու երաշխիքներ, որ Ադրբեջանը խելոք կմնա, Ադրբեջանը դեպի ՆԱՏՕ չի գնա։ Հարցազրույցներս լսեք։ Այնտեղ ասում են, որ այդ Արցախյան պատերազմը ՆԱՏՕ-ի հարձակումն է ռուսական ազդեցության վրա։ Կոնկրետ ՆԱՏՕ-ի հարձակումն էր F-16-երով։ F-16-ը խո իսրայելական չէր, Ադրբեջանը դա խո չէր գնե, դա ՆԱՏՕ-ական զորք էր Թուրքիայի օթաչուներով, Թուրքիայի բանակով, ՆԱՏՕ-ական զորքեր, որը Արցախյան ճակատում օպերացիա իրականացրեց, քննիներ լուծեց, ուղղորդեց համակարգեր, չգիտեմ, անօթաչուների աշխատանքը 50 քանի կիլոմետր թե 40 քանի կիլոմետր խորությունից էլ խոցեց հայկական ինքնաթիռը, եթե չեմ սխալվում, բանի Վարդենիսի կողմերում 40 քանի 50 քանի կիլոմետր հեռավորության վրա խոցեց։ Ահա։ Դա ՆԱՏՕ-ն էր։ Հենց ՆԱՏՕ-ն։ Ժողովուրդ ջան, չեմ կարող ռուսամետ երանգով չներկայացնել, եթե քննարկումը վերաբերվում է Արցախյան հարցին, Լեռնային Ղարաբաղի ինքնիշխանության, ինքնորոշման անկախանալու գործընթացին։ Չեմ կարող, բայց չեմ կարող միևնույն ժամանակ ռուսամետ դիրքերից հանդես գալ, եթե խոսքը գնում է ՀՀ անկախությանը։ Մարդիկ կան այս երկուսը միասին են դիտարկում, լավ են անում, դա ձեր մոտեցումն է, ձեր կարծիքն է, դրանով ես չեմ թշնամանում ոչ մեկի հետ, եթե էլ եմ ասում, փաստերը չեն խեղաթյուրում, չեն ուրճացնում, չեն նսեմացնում կարևորությունը, անկարևորությունը չեն սարքում հորոմի գազեր, այսքանը թերևս։ Եվ խնդրում եմ, եթե ձեզ հետաքրքիր է, մտեք իմ պատ, ես այնտեղ դնում եմ հարցազրույցներս, բայց Facebook-յան կարգավորումներն այնպիսին են, որ այդ հարցազրույցները ձեր պատին չի բերում։ Սա բերելու է, սա շատ մարդկանց է ցույց տալու այս ուղիղ եթերը, բայց հարցազրույցները, որոնք YouTube-ից եմ ես դնում, դրանք ցույց չի տալիս, այդպիսին են կարգավորումները։ Թերևս այսքանը, ժողովուրդ ջան, լավ ալնելու, ձեր ցավը տանեմ, լավ ալնելու, ամփոփիչ պատերազմ լինելույա թե չէ, եկեք մի հատ էլ այդ հարցին անդրադառնամ։ Փոքր պատերազմի մասին չէ, մասշտաբային մեծ պատերազմ լինելույա թե չէ։ Մեծ պատերազմ կլինի, եթե մենք այդ պատերազմ անենք, կոպիտ ասած դա մեր որոշելիքն է։ Դա մեր որոշելիքն է։ Մեծ պատերազմ կլինի թե չէ։ Եթե մենք որոշեցինք, որ պիտի լինի, ուրեմն կլինի։ Եթե մենք որոշեցինք, որ պետք չի որ լինի, ուրեմն չի լինի։ Մեծ պատերազմի մասին եմ խոսում, հա, ավանտյուրաների մասին չեմ խոսում առանձին, ինչպիսին
կարան լինեն անկախ մեր կամքից, մեր որոշելիքից, բայց մենք եթե ազգովի, գոնե ազգի են ակտիվ մասը որոշեց պատերազմ պետք լինի, կլինի այդ պատերազմը։ Զենք այդ դեպքում որտեղից կճարենք, զենք տվող էլ կգտնվի։ Եթե դու իսկականից որոշել ես պատերազմել, քեզ միշտ զենք տվող կգտնվի։ Եթե դու որոշել ես պատերազմով արդեն պայմանավորված կամ քոն վզին դրած 5+2 կամ չգիտեմ ինչ շրջաններ պետք հանձնես, ապա այդ դեպքում ոչ ոք քեզ չի օգնի։ Զենք տվողները շատ լավ հասկանում են, որ բանա, դու իմիտացիա ես անում, թե իսկական, դու կարաս քո ժողովրդին էլ ես ասես, կասքո բրոնեժիլետո բան, ով տունը բանն, պուլիմյոտ ունի, թո վերցի գա պատերազմ, էդի դու քո ժողովրդին կարաս տենց հիմարացնես, աշխարի լուրջ խաղացողներին չես կարա հիմարացնես, Աղվանստանի նման երկրին Ամերիկան տենց էլ չկարողացավ ծնկի բերել, Իրաքում միջև վերջ այդպես էլ չկարողացավ, ուրեմն, ամբողջությամբ լուծարել դիմադրությունը կամ որոշակի շարժումներ։ Սիրիայում ընդհանրապես չկարողացավ խաղեր տալ։ Ավիրեց, կործանեց, պատերազմի մեջ էփեց այդ երկիրը, բայց եթե երկիրը որոշել է պատերազմել, նույնիսկ Ամերիկայի պես երկիրը չի կարող իր ուզածին հասնել ամբողջությամբ, նույնիսկ մասնակի, որովհետև միշտ կգտնվեն Ամերիկայի մրցակիցներ, կամ եթե Ռուսաստանն է այդ պատերազմը հրահրում, միշտ կգտնվեն Ռուսաստանի մրցակիցներ, կամ եթե Թուրքիան է այդ պատերազմը հրահրում իր ՆԱՏՕ-յական հնարավորություններով, միշտ էլ կգտնվեն հակա-ՆԱՏՕ-յական կամ հակա-թուրքական ուժեր, ովքեր քեզ կաջակցեն, զենքով էլ կապահովեն, մյուսնել, Ուկրաինան ձեզ բացահայտ օրինակ, բացահայտ, ուղղակի Ուկրաինայում դեմոկրատական արևմուտքը բացահայտ է այդ աջակցությունն անում, մնացած կոնֆլիկտներում այդ աջակցությունը գնում է ոչ բացահայտ։ Այսինքն, եթե մենք որոշենք, որ պիտի պատերազմենք, այդ պատերազմը կլինի, եւ այն դեպքում կգտնվեն նաեւ այդ պատերազմի համար այդ կրակի վրա բենզին լցնողներ կգտնվեն։ Հա, ինչ էի ուզում ասել։ Սա մեկ, երկրորդն էլ Եվ երևից է սրանով է հենց պայմանավորված, որ Ռուսաստանն ասում է, գիտեք ինչ, ըտե խաղաղություն չի լինելու, վերջ առաջ ըտե պատերազմ ալնելու, փորձեք իմ շահերը հաշվի առնել եւ այլ եւ այլն։ Միևնույն ժամանակ է, պիտի փորձեն նաեւ թե Լեռնային Ղարաբաղի, թե Հայաստանի Հանրապետության շահերը հաշվի առնել, էսի պետքա լինի։ Ես իմ թերևս էսքանը, բայց էլի բան է ուզում պատերազմի շարունակության հետ կապված։ Եվ հա, բանը, ես էս վերջերս մի երկու ստատուս էի դրել, որտեղ խոսում էի դիկտատուրայի մասին, որ մեր երկրում դիկտատուրա կարա սահմանվի, Սեր Սարգսյանի բերանով էի դա ասում։ Դիկտատուրայի մասին էի խոսում, մի խոսքով այսպես վենդետայի մասին էի խոսում, եւ ի զարմանս ինձ, հարյուրավոր մարդիկ լայքում էին, հարյուրավոր մարդիկ, մարդիկ, որոնք նույնիսկ ասում են չմեռանք Սերժի խոսքին էլ լայքեցինք, դա Սերժի խոսքը չէր, ես մեկնաբանել եմ այդ խոսքը, ուզում եմ ասեմ, ժամանակի ընթացքում ես տեսնում եմ, որ ըստ էության ժողովուրդն էլ է տրամադրվում, պատրաստվում, զգում այդպես բան, այսինքն այն պարտվողական, այն ջարդված վիճակից կարծես թե դուս են գալիս։ Բայց դա լրիվ ուրիշ խոսակցությունն է, լրիվ ուրիշ, եթե պետք է քննարկենք այդ ուղղությունը, հավանական հետագա պատերազմ, պետք է ես գլխից որոշենք այդ ովքեր են մատաղացուները լինելու, այդ մատաղացուների ընտանիքները դրանից հետո ինչ հեռանկարի են արժանանալու, ազգը արդյոք այդ աստիճան կոնսոլիդանալու է, թե չէ, դա մեծ խոսակցություն է, ով է լինելու լիդերը այդ ժամանակ մեր երկրում, ինչպիսի բարքերով ենք մենք ապրելու, եւ այլն, եւ այլն։ Բայց ես այդ տրամադրությունները շոշափելով հանրության մեջ բավականին բան եմ տենում, ագրեսիա եմ տեսնում ու պատրաստակամություն, դաստեյության պատերազմի, նոր պատերազմի պատրաստակամությունը, դա զգում եմ։ Ճիշտ է, դա հիմա շատ հեռու է կրիտիկական աստիճանի հասնելուց, բայց նման բան տեսնում, բայց դա մեծ խոսակցություն է, շատ մեծ։
Եթե կախվածը գիտեք օրինակ ինչից ինձ համար, շատ աշխարհ քաղաքականով ասեմ, կախվածը նրանից թե Ռուսաստանը իր վերաբերմունքը կփոխի Հայաստանի նկատմամբ որպես անկախ պետություն, Արևմուտքը իր վերաբերմունքը կփոխի Արցախի նկատմամբ որպես ինքնորոշման իրավունքի տեր, ժողովուրդ, երկիր. Դա շատ բան դրանից է կախված, որ եթե Ռուսաստանի վերաբերմունքը մեր նկատմամբ որպես անկախ պետություն չփոխվի, ինձ ոչ մի ռևանշ հետաքրքիր չի. Արևմուտքի վերաբերմունքը Արցախի նկատմամբ եթե չփոխվի, շատ բան ավելի թանկ նստելու մեր վրա, ու շատ ավելի դժվար է լինելու, եւ այլն եւ այլն. Հարգելիներս, այնպես որ էլի ամփոփեմ ես վերջի կետը, կարող եք ձերքի հետ կամած կամած պատրաստվել ռևանշի, ու այդ ռևանշի մեջ, ինչպես առաջին արցախյան պատերազմի ժամանակ, Հայաստանը պիտի լինի չմասնակցող երկիր. Ինչպես առաջին արցախյանին Հայաստանը պաշտոնապես չէր մտել պատերազմի մեջ. Այդ Ղարաբաղն էր պատերազմում, ինչու, որովհետև գենոցիդի էին ենթարկում. Հիմա էլ նույն բանն է. Այս թմբկահարումը, որ հեսա գենոցիդ են անելու, սա հիմքեր է ստեղծում վաղվա արցախյան պայքարի, Լեռնային Ղարաբաղի վաղվա պայքարի հիմքեր է ստեղծում. Իսկ Հայաստանը ոչ օֆիցիալ մասնակցությունը պիտի լինի, ոչ օֆիցիալ, բացառապես կամավորների տեսքով. Չգիտեմ, զենքը պիտի հասնի Զարտուղի ճանապարհներով եւ չգիտեմ լրիվ ուրիշ ձևակերպումներով. Զենքը պիտի հասնի այդպես, որ էտի գրավելա, արգրավելա, չգիտեմ, վերցվելա Ադրբեջանին, ջարդելով ադրբեջանական զենքի բազաները, ուրեմն վերցնելով եւ այլ եւ այլն. Մի խոսքով, այդ ամեն ինչը պիտի լինի շատ շատ մտածված եւ շատ կազմակերպված, շատ ավելի լուրջ տղեկի կողմից, քան մեր այսօրվա շատ սիրելի փթիրներն են. Շատ ավելի լուրջ օպերացիա դա պիտի լինի, եթե լինելու է, հա, բայց դա չի բացառվում, մանավանդ այս Ռուսաստանի ակնարկից հետո, որ եթե ձեզ թվում է, թե լինելու է տարածաշրջանում խաղաղություն, չարաչար սխալվում եք, շատ եք շտապում. Այսքանը, հարգելիներս, լավ է լինելու, վստահ եղեք, ձիք եղեք, եկեք իրար նկատմամբ հանդուրժող լինենք, իրար նկատմամբ ոչ թե խափող քցող լինենք, սրան մի առանձին հաղորդումով կանդրադառնամ ես խափել քցելու մոտեցումներից. Խափողներին, քցողներին ամենավերջի սրպապիղծի նման պետքա բան անենք, կասեցնենք, խափանենք խափողներին ու քցողներին, որտեղ դրանք առաջինն են քայքայում մեր միասնությունը, մեր կոնսոլիդացիան, առաջինը դրանք են քայքայում, երբ որ մարդը մարդուն էլ չի վստահում, մարդը մարդուն նայումա որպես թշնամի, հակառակորդ, մրցակից, առաջինը դրանց պտի, այդ խապող կծողներին, որոնք հանրային վստահությունը, դու միամիտ մարդը արդեն թվում, մեկով մյուսին վստահումա, չէ, հենց մարդիկ պտի իրար միամիտ վերաբերվեն, որ ինչ է եղե, որ մարդը մարդուն բարեկամա, իսկ այդ խապող կծող պորնիկի վաստակները կներեք ես արտահայտության համար հրապական, այդ խապող կծող, այդ ավանտյուրի շանտղեքը իրանցով 10 հոգու խապեցին, 20 հոգու կցեցին, արդեն այդ 30 հոգին չի վստահում ոչ մեկի, ոչ մեկի. Հա, մենք պետք է այս կոնսոլիդացիային խանգարող այս տարերին պետք է մի այլ կերպ խափանենք, մի այլ կերպ. Ամենավերջի քֆուրի տակ պետք է լինեն մարդիկ, ովքեր հանրային փոխադարձ վստահությունը խափանում են. Դա թե են տարբերակի դեպքում, եթե մենք գնում ենք դեմոկրատական հարաբերությունների, խաղաղության եւ այլն, թե են տարբերակի դեպքում առավել եւս, եթե մենք գնում ենք վաղը ռազմական գործողությունների, լուրջ, մասշտաբային ու տևական, մեր կոնսոլիդացիան քայքայող ցանկացած տար պիտքա մեր մեջ չլինի, խեղտվի, բնի մեջ պետի խեղտվի, այտենց. Այնպես որ լավ է լինելու, ձեր ցավը տանեմ, կարակ մանրից պատրաստվել ռևանշի, հոգեպես, բարոյապես, ֆինանսապես,
Առողջականով, ինչ ասեմ, լավ ալինելու, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։